Ինչպես տեսնում ենք, այս իշխանության վարած հակազգային քաղաքականությունը պարակտել է հայ հասարակությունը, թույլատրել երկրի ներքին ու արտաքին անվտանգությունը եւ նաեւ խորացրել ներքաղաքական ճգնաժամը եւ այժմ մեր պետությունը վտանգված է մեր պետության տարածքային ամբողջականությունը, սահմանների անձեռնմխելիությունը, ինչպես նաեւ մեր յուրաքանչյուրի ֆիզիկական գոյությունը եւ Շնամին այժմ Սյունիքում է, առաջանում է Սյունիքով, ավելին ամրապնդում իր հենակետերը եւ տեսնում ենք, որ մեր պետությունը կանգնած է թե արտաքին եւ թե ներքին սպառնալիքների առջեւ եւ մենք պետք է միավորվենք մեր բանակի կողքին, հզորացնենք մեր բանակը, զարգանանք բանակաշինությանը եւ մեկն միշտ հիշենք, որ հայ ժողովրդի անվտանգության երաշխավորը եղել եւ մնում է հայ զինվորն ու հայոց բանակը։ Եվ մենք պետք է միամուր կերպով պայքարենք մեր ազգային ինքնության պահպանման համար, մեր հանուն Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների համար։ Մենք ինքներս պետք է պաշտպանենք մեր սահմանները, հզորացնենք մեր պաշտպանությունը եւ ինտերին է հիշել Հայաստանի առաջին հանրապետության հիմնադիր Արամ Մանուկյանի հետեւյալ խոսքերը, որ պետք է ապավինենք միայն մեր ուժերին, թե ճակատը պաշտպանելու եւ թե երկրի ներսում կարգ հաստատելու։